Ես պարզապես ասեմ մեր առաքելությունը։ Երեք հիմնական բլոկներ, բլոկների բաժանը, որ ավելի այսպես մաչելի լինի։ Ուրեմն Սամսե ջավախտի եւ Ծալկայի տարածաշրջանի հասարակության բոլոր ոլորտների զարգացում, հասարակական կյանքի բոլոր ոլորտների զարգացում, այդ թվում սոցիալ-տնտեսական, կրթամշակութային, առողջապահական եւ այլն։ Ուրեմն Ջավախայերի համախմբում եւ հայ-վրացական հարաբերությունների զարգացում նպաստել այս ամեն ինչին։ Սա մեր առաքելությունն է եւ մենք ամեն օր այս ուղղություններով աշխատանքներ ենք տանում։ Հիմա սիրով նշեմ, որ այսօր մենք ունենք առիթ Դամալայի 2015 թվականին Դամալայում ծնված երրորդ երեխայի պարգևավճարը հանձնելու արարողությունը կատարել եւ ես ուզում եմ սիրով կատարենք այդ արարողությունը։ Ես կարդամ, ուրեմն պարգևը 1000 լարի փոխանցել Էմին Բալոյանին, Բալոյանների ընտանիքին շնորհավորենք, երրորդ երեխայի, երրորդ առուզ ավակն է ծնվել այս ընտանիքում եւ Աստված թողտա, որ երեխան առողջ լինի եւ հայրենի երկնակամարի տակ ունենա լավ ապագա, լավ մանկություն, լավ ապագա եւ գիտեմ, վստահ եմ, որ մեր հասարակությանը պիտանի մարդ է լինելու։ Էմին ջան, շնորհավորում եմ։ 4-րդը եթե ծնվի, չի ստանա, չէ՞, հաջորդ տարի։ 1500 տարի։ Ես ասեմ, որ փաթեթի մեջ դրված է նաև մի տեղեկանք, որտեղ նշված է, մենք բոլոր վայրերում այս տեղեկանքը դնում ենք ծրարի մեջ, որպեսզի ուրեմն այն ընտանիքը, որ ստանում է այս դրամական պարգևը, իմանա, թե իր գյուղից ովքեր են այն բարերարները, որոնց տված դրամական միջոցներով նախ Ջավախքին աջակցություն հիմնադրամը ընդհանրապես գործունեություն է ծավալում եւ ովքեր են նպաստել, որ մենք կարողանանք այս ծրագիրը իրագործել։ Հարգելի Շահառու, սիրով տեղեկացնում ենք ձեզ, որ հատկացվող աջակցությունը գոյացել է նաեւ շնորհիվ ձեր համագյուղացիներ, բարերարներ Սոս Սահակյանի, Արման Սահակյանի, Աղասի Սահակյանի, Աշոտ Հակոբյանի, Լևոն Սոֆոյանի, Հովանես Հակոբյանի, Հովանես Կոստանյանի, Արմեն Կոստանյանի, Կարապետ Դարփինյանի նվիրատվությունների շնորհիվ։ Ես մեկ անգամ շնորհավորում եմ, ցույցեմ։ Ինչ միասնություն եւ ինչ աշխատանքներ են տարվում այսի մեկին Դամալայի օրվա կապակցությամբ, Դամալայի համար, Դամալայի գյուղի եւ ժողովրդի համար։ Ամեն տարի մայիսի մեկին մենք կատարում ենք ինչ-որ նոր ծրագիր Դամալա գյուղը բարելավելու եւ ծաղկեցնելու, գեղացկեցնելու, հզորացնելու համար դամալացիների միջոցով։ Այս տարի ինչպես նշվեց, որ ծրագրավորել ենք մշակույթի տան վերանորոգումը, վերակառուցումը, Ուրայի տան, մշակույթի տան վերանորոգման աշխատանքների համար։ Շնորհակալություն Ջավախ աջակցություն հիմնադրամին, հիմնադրամի նախագահ Վարան Սոս Սահակյանին, գործադիր տնօրեն Աշոտ Հակոբյանին եւ բոլոր այն բարերարներին, ովքեր այսօր իրենց նյութական աջակցումն են բերում Ջավախքի զարգացման, ուժեղացման ու հզորացման համար։ Շնորհակալություն։ Որովհետև ավանդական դարձած այս օրը, որ նման է աղոթքի կանչով զանգի օղանջի, նորից տուն դարձ է ապահովում շատ դամալեցիների համար եւ նաեւ բազում հյուրեր են ներկա։ Պիտի մեծարանքս ու երախտիկս ուղղորդեմ ու ասիագրեմ այն մարդկանց։